Ձեռնություններ ունեք ես պահին։ Շատ լավ, հարգելի գործընկերներ։ Եկեք էլի առաջ եկեք։ Նորմալ է գործընկերներ։ Մի քիչ էլ, շատ լավ։ Շորտ միկրոֆոններ, բայց վերև մի բայ։ Նախ հարգելի գործընկերներ, սրտանց շնորհավորում եմ բոլոր կանանց, մայրերին ապրիլի 7-ի առթիվ։ Կարծում եմ մեր հասարակության ամենամեծ հենարանը հենց կանայք են։ Կարծում եմ վերջին տարիներին այն փորձությունները, այն դժվարությունները, որ մեր հասարակությունը տեսել է, հաղթահարում է եւ ել ավելի է հաղթահարելու, առավելապես հենց կանանց շնորհիվ են։ Խոնարհումս մեր հայ կանանց առջև։ Ինչ վերաբերում է այն ամենին, ինչ տեղի է ունենում այստեղ։ Գործընկերներ, սա պրիմիտիվ վախի դրսևորում է։ Վերջերս տեսնում ենք, չէ, հաճախ գործադիր իշխանության այս պահի դրությամբ ղեկավարը խոսում է ուժեղ տղերքի մասին։ Բա ուժեղ տղերքը արդյոք քաղաքական հայտ ներկայացնելուց մի քանի օր առաջ հատուկ հրատապ կերպով ընտրական օրենսգրքի փոփոխություն են անում զուտ Սամվել Կարապետյան բառը, անունը, ազգանունը չօգտագործելու համար։ Բա սա արդյոք ուժեղ իշխանության դիրքն է։ Կարծում եմ սոցիոլոգիական հարցումները եւ ողջամիտ տրամաբանությունը կհուշի, որ սա վախեցած իշխանության վարքագիծ է։ Շատ վախեցած նույնիսկ։ Այսինքն, երբ 10 ամիս առաջ մեր հանրությունը տեսավ ինչ աստիճան ակնհայտ ապօրինի քաղաքական հետապնդում մեկնարկեց Սամվել Կարապետյանի նկատմամբ, մեր ձևով կմասնակցենք մեր մայր աթոռի պաշտպանությանը նախադասության համար, դա ակնհայտ էր, որ վախի դրսևորում էր։ Երբ Երևան քաղաքում փակցվել էին Սամվել Կարապետյանի լուսանկարները եւ ոստիկանության ծառայողները, քաղաքապետարանի ծառայողները համառորեն պայքարում էին վճռականորեն ամեն մի լուսանկարի դեմ, դա վախի դրսևորում էր։ Երբ այսօր արդեն խոսում են նրա մասին, որ Սամվել Կարապետյան անձնանունը չի կարող օգտագործվել որպես դաշինքի անվանման մեջ, սա ամենամեծ վախի դրսևորումն է։ Ավելին, իրավական առումով 2026 թվականի մարտի 31-ին այլևս հրապարակային փաստ էր, որ ուժեղ Հայաստան դաշինքը մասնակցում է անվանմամբ կոնկրետ ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ անվանումը արձանագրելով։ Դա այլևս հրապարակային փաստ էր, իրավական նշանակություն ունեցող փաստ էր։ Այսինքն այն աստիճան ապօրինություն է տեղի ունենում, որի նախադեպը չի եղել։ Որովհետև պայքարել անվանման դեմ, սա իսկապես նորարություն է։ Եվրոպական փորձի մասին շատ են, չէ՞ խոսում, ես եվրոպական երկիր չեմ պատկերացնում, որ կենտրոնական ընտրական հանձնաժողով համապատասխան հայտերը ներկայացնելուց ժամեր առաջ, որտեղ կարող եմ նույնիսկ այս ձևակերպումը օգտագործել, ժամեր առաջ ներկայացվի ընտրական օրենսգրքի նման սուբստանտիվ փոփոխություն։ Ինչի եմ օգտագործում սուբստանտիվ եզրույթը, այսինքն հիմնարար բովանդակային, որովհետև Վենետիկի հանձնաժողովը հենց նման վարքագիծը արգելում է։ Այլ հարց, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ամեն օր խոսելով եվրոպական արժեքների մասին, կիլոմետրերով հեռվանում են այդ արժեքներից։ Իդեպ, օրինակ Վենետիկի հանձնաժողովի կանոնները այս կերպ կարող են մեկնաբանել եւ նման կերպ փոփոխություն անել մեր հարևան երկրներից, օրինակ Ադրբեջանում։ Իդեպ կարող է եւ հենց որպես լավագույն փորձ վերցնում են հենց այդ օրինակը։ Չեմ բացառում։ Այն, որ սա, կներեք ամփոփեմ խոսքս, այն, որ սա ընտրական համակարգի հավասարության խաթարում է, քանի որ ինչա որ իրանք դեռևս այս պահին ունեն նման վարչական լծակներ, բանեցնում են դա եւ միջամտում են ընտրական գործընթացին, դա հավասարության խաթարում է։ Բայց այս ամենը խոսում է մի մասին, որ փոփոխությունները գալիս են։ Փոփոխությունները գալիս են Սամվել Կարապետյանի հետ, փոփոխությունները գալիս են ուժեղ Հայաստան դաշինքի հետ, անձնանունից կվախենան, թե չեն վախենա Քավլիցի։ Մի իրավական տեխնիկական հանգամանք էլ նշեմ, իդեպ շատ հետաքրքիր է դա։ Պատկերացրեք օրենքի նախագծում անցումային դրույթով արձանագրել են, որ այս փաթեթը ուժի մեջ է մտնում հրապարակումից հետո անմիջապես, որ պատկերացնեք այս ձևակերպումը օգտագործվում է ռազմական դրությունների, արտակարգ իրավիճակների, արհավիրքների դեպքում, երբ դա տեղի ունենում։ Հետևաբար օրվա իշխանությունների համար Սամվել Կարապետյանի հետ դաշինք բառերը այդ անձնանունը
Կարելի է նման անալոգիայով անցնել։ Պարոն Վարդևանյան, այս փոփոխությունը ընտրությունների լեգիտիմության վրա ավելի շատ իրավական, քաղաքական հետևանք կունենա։ Լեգիտիմության տեսանկյունից այն, որ հավասարության տեսանկյունից սկզբունքը հիմնարար խաթարվել է իրենց այս վարքագծով, իրենք իդեպ չեն էլ թաքցնում։ Ես մի քանի ելույթ հասցրեցի լսել, մարդիկ ուղիղ ասում են, որ սա ինչի համար է արվում։ Այսինքն այստեղ նույնիսկ չեն էլ թաքցնում։ Իրենք այս պահի դրությամբ ունեն սահմանադրական օրենք փոփոխելու անհրաժեշտ ձայներ, անում են դա։ Այսինքն այդ միջամտությունը անում են։ Իսկ այդ միջամտության դեմ լավագույն հակազդող, զսպող գործիքը հարգելի գործընկերներ, ժողովրդավարությունը դա ցույց է տվել որն է։ Ժողովրդավարությունը։ Դա ժողովուրդն է իր իշխանության իրացմամբ։ Իսկ ժողովրդից ազդակները կարծում եմ առավել քան հստակ են։ Իրենք նաև ընդդում են, որ սա ընտրությունները կամ ընտրապայքարը ոչ թե անձերի, այլ գաղափարների շուրջ։ Հարգելիներս, եթե նման երևույթ կա 2026 թվականի փետրվարի դրությամբ, երբ այս պահի դրությամբ կգան քրեական գործայնով, որտեղ կհրապարակվի, որ խախտվել է բարեգործության արգելքը, հա? Դրա հիմքն էլ հանդիսանում է Վահագն Խաչատուրյանի ընդունած հրամանագիրը։ Բա այդ հրամանագիրը այս դեպքում չի աշխատում, այլ կերպ ասած իրենք նաև նսեմացնում են նախագահի հրամանագրի ինստիտուտը, բայց իրենց թիմակիցն է, երևի իրենք այդտեղ խնդիր չեն տեսնում։ Միտում որպես այդպեսին ակնհայտ է ամեն կերպ վախին արձագանք։ Ես հասկանում եմ, որ դա է ի վերջո մարդկային իմաստով կարելի է հասկանալ, քաղաքական իրավական առումով սա խայտառակություն է։ Հիմա դուք կներկայացնեք Չէ, ես վիճաբանության մեջ չեմ։ իրավական դաշտում հիմա կնշեք դուք կոնկրետ ինչ խնդիրների առաջ եք կանգնելու, դուք կարողանալու եք փոփոխել օրինակ պարզապես ուժեղ Հայաստան առանց Սամվել Կարապետյանի հետ եւ մասնակցել ընտրություններին։ Գիտեք, ես կարծում եմ թող լինեն համապատասխան իրավական ռեժիմները, ի վերջո տեսեք, օրինակ երևի ծայրահեղ անհավանական մի բանն է, որ մենք միասին այսօր կարողանանք թռնել լուսին, չէ՞։ Օրինակ բոլորով ապրիլի 7-ի արդիվ թռնենք լուսին։ Այդ աստիճան անհավանական երևույթ է, օրինակ, որ Խաչատուրյան Վահագը, հանրապետության նախագահը 3 օր հետո ստորագրի այս հրամանագիրը եւ այն ոչ մի իրավական հետևանք չենթադրի։ Կամ կենտրոնական ընտրական հանձնաժողովը առաջնորդվի այն օրինականության կանխավարկածով, որ հետադարձ ուժի արգելք կա, վատթարացնող նորմ կա, մարտի 31-ից այլևս այս դաշինքը փաստ է եւ այլն։ Սենց անհավանական երևույթները, որոնք 0.1%-ի տրամաբանությամբ են, բայց հնարավոր է, չէ՞, գոյություն ունենան։ Եկեք այդ փոքր ժամանակը սպասենք, այնուհետև հստակ դիրքորոշումը կներկայացնենք։ Ենթադրվում է, որ փոփոխությունները ընդունվում են։ Ինչպես ինչ անվանումով է դաշինքը մասնակցելու եւ մեկ էլ մի հարց է, պարոն Վարդևանյան, տեսնում ենք, որ ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ դաշինքը Սամվել Կարապետյանի հետ լուսանկարով է ներկայացնում համացանցում, այդ տեղերում հնարավոր է, որ այս փոփոխություններով նաեւ լուսանկարը որպեսզի չանձնավորվի պահանջների լուսանկարով։ Ես նույնիսկ կարող եմ ասել, որ եթե օրինակ հիմա դուք ոստիկանության ծառայողների եւ հատկապես Երևանի քաղաքապետարանի ծառայողների մոտ ձեր բջջային հեռախոսի վրա երկար պայեք Սամվել Կարապետյանի լուսանկարը, հնարավոր է ձեր բջջային հեռախոսը արգրավեն, նույնիսկ կալանավորեն ձեր բջջային հեռախոսը։ Նման հնարավորություններ կարող են լինել, ամեն ինչ էլ կարող է լինել, բայց այլ հարց, որ այդ ամեն ինչի դեմ ամենակարևոր կանխարգելող գործիքը դա ժողովրդի վստահությունն է, ժողովրդի ձայնն է, ժողովրդի դիրքորոշումն է, որի վերաբերյալ հստակ ազդակները կան։ Իդեպ հենց այդ հստակ ազդակներին ի պատասխան է, որ այսօրով նման աբսուրդային օրենսդրական նախաձեռնություն են բերել, որովհետև իրենց թվում է, եթե դաշինքի մեջ չօգտագործեն Սամվել Կարապետյան անունը, դրանից ինչ որ բան է փոխվելու։ Այն, որ փոփոխությունները գալիս են, այն, որ հստակ է, իրենց պատկերացումն է դա։ Իրենց պատկերացումն է դա, որը սին է եւ ամեն ինչի արդյունք եք կազմակերպել։ Գիտեք, իրավիճակը հետեւյալն է։ Տեսեք, ի վերջո մենք ունենք ընտրական օրենսդրության սկզբունքներ, չէ՞։ Հավասարության սկզբունք։ Դա իրենից ենթադրում է, որ չի կարելի անել ապօրինություն։ Ապօրինությունը անում են, դրա վերաբերյալ գնահատականը տալիս ենք։ Ավելին, քաղաքական որոշումը իրավական հետևանք ներկայացնող ներկայացրել էինք։ Արդեն այլևս մի հատ պատկերացրեք, օրինակ, հանրությանը արդեն նման ձևով տեղեկատվությունը հասու է դարձել։ Ոնց կարելի է միջամտել ժողովրդի իշխանության ընտրողի հանրության իրացման, իրավունքների իրացման գործընթացին, բայց այս իշխանությունը դա էլ է անում։ Այսինքն այլ կերպ ասած, եվրոպական ստանդարտների, մեր օրենսդրության ստանդարտների նկատմամբ սա պարզապես նսեմացնող վարքագիծ է։ Քավլիցի նորից կկրկնեմ,
փոփոխությունները գալիս են։ Տիկին Մելոյան, խնդրեմ դուք շարունակեք։ Մեկ տեղեկատվություն Կներեք, հիմա տիկին, լսեմ։ Այո, ասեք։ Պարոն Վարդանյան, հակակոռուպցիոն կոմիտեն ձայնագրություն է հրապարակել, դա այն մասին է, որ ձեր թիմը գումար է բաժանում քաղաքացիներին, որպեսզի Սամվել Կարապետյանին ընտրեն, ինչ կարող եք ասել, դրանք հստակ ձայնագրություններ էին, կարծես թե չհերկվեց։ Տիկին Սարգսյան, ես զարմանում եմ, որ դուք ասում եք հստակ ձայնագրությունը, առավել ևս ձեր փորձից ելնելով, վստահ եմ դուք կարողանում եք տարբերակել մոնտաժված ձայնագրությունները ոչ մոնտաժված ձայնագրություններից։ Ավելին, ես վստահ եմ մեր գործընկերները կհիշեն 2020 թվականին մի աղմկարույց սկանդալային ձայնագրություն էր հրապարակվել, որը ներկայացվում էր որպես սպանության փորձի կազմակերպման վերաբերյալ մի ձայնագրություն։ Այնուհետև նույն դատախազությունը, նույն քննչականով հրապարակել էր այդ ձայնագրությունը, իրենց իսկ ձեռքով կարճեցին այդ քրեական վարույթը, այն հիմքով, որ այդ ձայնագրությունը եղել է կենցաղային բնույթի։ Ավելին, ես լսել եմ փաստաբաններից, ով այդ գործով ներգրաված է հայտարարությունը, ըստ որի ներկայացված միջնորդություններից գրեթե ոչ մեկը չի էլ բավարարվել։ Նույնիսկ հիմնավոր կասկածը չի հաստատվել։ Իդեպ, պատկերացրեք, եթե պարզվի այդ խոսակցությունը կենցաղային բնույթի էր։ Օրինակ, երկու հարազատների միջև խոսակցություն էր, որից հետո ծիծաղում են այդ նույն անձինք, բայց դա ձայնագրության մեջ, որը հրապարակվել էր, չէր դրվել, բայց սղագրության մեջ այն կար։ Հնարավոր է, չէ՞ դա։ Ավելին, այս իշխանությունների ձեռագիրը ամեն կերպ ամեն ինչ մոնտաժելու եւ հանրությանը հրամցնելու, սուտն ու կեղծիքը հրամցնելու անգերազանցելի է։ Ի վերջո հենց այս իշխանություններն էին, որ բոլորը, այդ թվում այս ազգային ժողովում իդեպ, խոսում էին նրա մասին, որ պրոբացիայի ծառայությունը թույլ է տվել Սամվել Կարապետյանին տեսաուղերձներով հանդես գալ։ Հետո հենց իրենք ընդունեցին, որ դա սուտ է։ Տիկին Սարգսյան, ես կարող եմ ասել, որ նման արտահայտությունները նույնիսկ հարցադրման հնչեցնելը ծայրահեղ վիրավորական է, ուժեղ Հայաստան կուսակցությունը դաշինքը իր գործունեությունը իրականացնում է Հայաստանի Հանրապետության օրենսդրության եւ սահմանադրությանը համապատասխան, եւ եթե ձեր պատկերացրած որևէ մի վարքագիծ լիներ, ապա այն գիտեք, այսպես սփռված կլիներ ամբողջ տեղեկատվական դաշտում։ Այն էլ մի հատ կիսատ պռատ ձայնագրություններ, այն էլ պարզվեց հիմնավոր կասկածներն չեն հաստատվում։ Շնորհակալ եմ հարցի համար։ Այսօր տեսա։ Իդեպ այսօր տեսա հայտարարությունը, տեսա իդեպ։ Գիտեք, շատ հետաքրքիր էր, որ երևի թե քննչական կոմիտեն այս անգամ չի հասցրել տեղեկությունները փոխանցել գործադիր իշխանության ղեկավարին։ Այս անգամ հակառակն է տեղի ունեցել, գործընկերներ։ Շատ վիրավորված եմ ինչ-որ իմաստով, բայց նաև ոչ զարմացած։ Ասեք, կարող եք խոսել։ Հեսա պատասխանում եմ։ Տեսեք, նախորդ անգամ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ քննիչը թույլ է տվել, մինչդեռ մենք դրա մասին տեղեկություն չունեինք։ Երբ ստացանք որոշումը, պարզվեց քննիչը ոչ թե թույլ է տվել Սամվել Կարապետյանին ուղիղ եթեր մտնել, ոչ թե թույլ է տվել տեսաուղերձներ հրապարակել, այլ բացառապես մեկ տեսաուղերձ ժամկետային սահմանափակման, որը մինչև մարտի 27-ն էր։ Մարտի 23-ին ստանալով նշված որոշումը անհապաղ դիմել եմ քննիչին քանակական սահմանափակումը վերացնելու համար, որտեղ այդ ինչ է նշանակում մեկ տեսաուղերձ, երբ գործադիր իշխանության ղեկավարը ասում է անսահմանափակ տեսաուղերձներ, նույնիսկ ուղիղ եթեր։ Ինչ է տեղի ունենում քննիչի պատասխանին միջնորդության, չեմ պնդում, որ դրանք իրար հետ կապ ունեն, բայց փաստն եմ ֆիքսում, քննիչը նախաքննության ավարտ է հայտարարում եւ իմ միջնորդությունը թողնում է առանց քննության։ Դիմում եմ դատախազին, խնդրում եմ, որ անհապաղ բավարարի նշված միջնորդությունը։ Դատախազը ուրբաթ օրը գործը ուղարկում է դատարան, բայց մինչ այս պահը չեմ ստացել համապատասխան որոշում իմ բողոքի վերաբերյալ։ Գործընկերներ, եթե դուք ինձ օգնեք եւ դատախազությունը թեկուզ թող նորից նույն խողովակով լինի, այսինքն մենք սկզբից լսենք Նիկոլ Փաշինյանը դրա մասին հայտարարի, հետո ես որոշումը ստանամ, շատ շնորհակալ կլինեմ եւ վստահ եմ մեր հանրությունն էլ կլսի Սամվել Կարապետյանի խոսքը։ Պնդում եք, որ պարոն Կարապետյանը ոչ տեսաուղերձի, ոչ հարցազրույցի հնարավորություն չունի։ Այո, ցավոք սրտի, բայց պնդելով դա, խնդրում եմ միանալ մեր բողոքին դատախազությանը այս պահին, որ նշված մեր միջնորդությունը բողոքը բավարարվի եւ քանակական սահմանափակումը վերացվի։ Այդ թվում ժամկետային սահմանափակումն է, որտեվ կարծում եմ, որ պատկերացնեք, տենց երևույթ գոյություն չունի, որ օրինակ խոսեն մշտապես մի անձի մասին, իրեն տան մեկ հնարավորություն, որ ինքը տեսաուղերձով պատասխանի, դրանից հետո նորից խոսեմ, բայց ինքը չկարողանա։ Հետևաբար այս ստերին ուղակի եկեք վերջ տանք, բայց մյուս կողմից իրավական տիրույթ էլ ունենանք։ Պարոն Վարդանյան, եւ
Պարոն Կարապետյանը արդեն սկսել է այլ պետության քաղաքացիություններից հրաժարվելու գործընթացը, թե ոչ, եւ գնեք, այսպիսի մի բան կա, ասում են նա հիմա Ֆրանսիայում ինչ-որ դատական գործերի մեջ է, իսկ նման իրավիճակներում Եվրամիությունը թույլ չի տալիս քաղաքացիությունից հրաժարվել։ Կարող եմ մի բան ասել, որ նշված հարցի վերաբերյալ ամենաճիշտ հասցեատերը եւ հնարավորությունն է պատասխանելու այնպես որ Պարոն Ալեքսանյանը ճիշտ է ասել, լավ է ասել, պարզապես ես էլ մի հստակ տրամաբանական բան ասեմ։ Կարծում եմ, որ այդ հարցը ինձ փոխանցելը, որ ես վերջնական հաստատում պատասխան տամ ընթացքի վերաբերյալ, կոռեկտ էլ չէ։ Հենց ճիշտ կլինի Սամվել Կարապետյանին այդ հարցը տալու հնարավորություն լինի, դրա համար էլ թող ապօրինի տնային կալանքը վերացնեն ի վերջո։ Իդեպ մենք շատ խոսում ենք տեսաուղերձներից, բայց մենք ունենք տնային կալանք նախաքննության ավարտի պայմաններում։ Ինչի համար։ Իսկ ինչ վերաբերում է հենց այդ, ես անկեղծորեն եմ ասում, ես իմ համոզմունք ունեմ, որ նշված հարցը թիմակցի, գործընկերոջ, պաշտպանի որևէ անձի կողմից պատասխանելը կոռեկտ չէ այնքանով, որ դա իսկապես հենց Սամվել Կարապետյանի կողմից պատասխանը պետք է ինչի։ Իդեպ, բայց նաև առիթից օգտվելով կարծում եմ Նարեկ Կարապետյանը Ռուսաստանի հետ Եվրոպայի քաղաքացիությունները։ Գիտեք, Հայաստանի քաղաքացիություն։ Ես կարծում եմ ձեր ձևակերպումը տեղին չէ, հարգելի պարոն Կիրակոսյան, կարող եմ մի բան ասել, Սամվել Կարապետյանի կողմից, երբ պարզապես մեկ նախադասության համար մեկնարկեց քրեական քաղաքական հետապնդումը եւ այն վարքագիծը, որը ինքը ցույց տվեց 10 ամիս տևող ինտենսիվ խափանման միջոցի պայմաններում, դա ուժեղ հայ մարդու վարքագիծ է, իսկ նույն քաղաքացիության վերաբերյալ էլ դիրքորոշումը ներկայացվել է, որ բոլոր այն պատկերացումները, որ ունեն մեր հայրենակիցները, ի կատար են ածվելու։ Միաժամանակ դրա վերաբերյալ հարցը կրկին եմ ասում, մարդկայնորեն կոռեկտ չէ, որ ես մեկնաբանեմ կամ որևէ մեկ այլ անձ։ Սամվել Կարապետյանը վստահ եմ, նույնիսկ կարող եմ այդ մի մասը գաղտնազերծել։ Շատ հետաքրքիր պատասխանը տալու է, որը դուր է գալու մեր հայրենակիցներին եւ մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, Տիկին Մելոյանին էլ խնդրենք շարունակի։ Թեբանյան ինքը կասի, թե AI-ի միջոցով կասի այդ հետաքրքիր բանը։ Գիտեք, շատ հետաքրքիր հարց եք տալի, իսկ AI-ի միջոցով ինչի համար ենք ստիպված եղել հայտարարություն անել։ Մի հատ այդ հարցը մեկը ինձ կպատասխանի, հատկապես երևի թե հանրապետության հրապարակում նստած գործընկերներին խնդրենք, էլի։ Այդ ոնց է ստացվում, որ քննիչին դիմում եմ, ասում եմ տվեք թույլտվություն տեսաուղերձով հանդես գալու, մերժում է, դա անում եմ հունվարին, դա անում եմ փետրվարին, դա անում եմ մարտ ամսին, այս նույն շենքում նստած էլ մարդիկ ասում են դա պրոբացիայի ծառայությունը պետք է թույլ տա, հետո նույն այդ քննիչը եւ դատարանը եւ նույն գործադիր իշխանության ղեկավարը ընդունում են, որ ստում էին այդքան ամիս։ Բա արհեստական բանականությունը ինչի էր ընտրվել որպես լուծում։ Այդ հարցը կարծես մի քիչ մոլորեցնող լինի։ Ասում են չի կարող վարժ հայերեն։ Պարոն Կիրակոսյան, իշխանությունների ստերի վերաբերյալ շարքը դուք ամենալավը գիտեք որպես լավագույն լուսաբանողներից։ Դրա վերաբերյալ քիչ առաջ պատասխանը տվել եմ։ Վարդեվանյան կներեք։ Տիկին Մելոյան ջան, խնդրեմ համեցեք։ Կներեք ձեր հետ կապված մեկ հարց։ Մենք վերջում առանձին խոսենք։ Հարգելիներս, եթե կարելի